երկրորդ անգամ փորձեցի կտրել գետնից, կարերը ճթթացին։ Աննա մորաքույրս բարի և խուսափողական հայացքով ամեն ինչ լավագույնս և իմ օգտին արտահայտությամբ սպասում էր իմ զայրույթի պոռթկումին։ Հայրս կանխեց անարդարությունը, որ կարող էի թույլ տալ։ Իսկապես մի քիչ ծանր է, բայց դա նշանակություն չունի, որովհետև ես հետդ գալիս եմ։ Դա պատճառաբանություն չի, եթե ծանր է, ուրեմն ծանր է բոլորի համար, բացի այդ, ո՞վ կթողնի, որ իմ ճամպրուկը դու բռնես։ Ճամպրուկը տրամվայը պիտի տանի։ Լավ, իսկ դրանից առաջ և հետո՞։ Ոչինչ, կտանենք երկուսով, հերթով։ Ինչու էի գոռգոռում մեր բաժանման պահին, երբ սիրտս տագնապալից տրոփում էր։ Հավանորեն ուզում էի զսպել ինժեների իմ արցունքները։ Ինժեները չպիտի լա, մտածում էի ես, և որպեսզի թաքցնեմ աչքերիս մեջ լճացող արցունքներս, նետվեցի մորս գիրկը, գլուխս դնելով նրա ուսին։ Սիրով ու գուրգուրանքով հորդուն